Որ ասեմ, բան չեմ լսում, այնքան բարձր է։ Բա էս ինչ լավ է, որ ձեր ամբողջ խումբը ստեղ կա, այն մյուսները բերում են, խումբը չկա, չգիտես կողքինը ով է։ Իսկ էս շատ լավ բան է։ Ճանաչում եմ, Անցնելու եմ մի ժամանակ ու եթե ինչ-որ մի կետ, հա, ծրագրի մասով չի լինելու, դուք կարող եք բարձրաձայնել, ասել, որ օրինակ սա չի եղել։ Սպասում ենք, տեսնենք ով ավելի շատ ձայն կհավաքի, նրան էլ կդիմենք, նրա ցանկացած ընտրվողի հետ էլ պիտի աշխատենք, անկախ նրանից մենք իրան հարգում ենք, սիրում ենք, թե չէ, միևնույն է, մենք բոլորինն էլ ինքն էլ ընտրվողն էլ մերն է։ Այո, այո։ Անկախ նրանից, թե բնակիչը այդ պահին ինչ կարծիք ունի իր մասին։ Մի հարց տամ ձեզ, հա, դաշինք, այսինքն ձեր մեջ ովքեր են մտնում, ինչ որ կուսակցություններ։ Դաշինքն է, այո, Ապրելու երկիր և Հաղթանակ կուսակցությունները։ Ապրելու երկիրը այն ժամանակ մենակ էի։ Այո, միավորվել են և հասկացա։ Ստացել ենք մենք այս միասնություն դաշինքը։ Ահա, եղավ։ Ուրախ եմ, հաջողություն եմ ցանկանում, ինչ ասեմ, ով որ շատ ձայն կհավաքի, դու նա էլ հաղթի։ Շատ կուզեի, որ ճիշտն ասած, անենց լիներ, որ մի հոգի, մի բան չհաղթեր։ Հետո կոալիցիա լիներ, որ կարողանայիք ավելի ճիշտ աշխատել։ Որ մեկն է հաղթում, շատ է վեր թռնում, կոպիտ ասած էլի, բայց երբ որ կոալիցիա է լինում, մեկը մեկին, չէ, ես ընդհանուր եմ ասում, չէ, կոնկրետ անձ նկատի չունեմ։ 22 ընտրությունները երևի դուք հետևել եք, այո, բայց կոալիցիայի արդյունքն է եղել։ Այո, արդյունքն է եղել, որ այսօր ունենք համայնքում ճգնաժամ և տեսեք, կոալիցիան չպետք է լինի նույնը, այդ անունն է, բա։ Երբ որ տարբեր են, իրական տարբերություն կա, այդ կոալիցիան աշխատում է։ Երբ որ իրական տարբերություն չկա, այն ինչ կոալիցիա։ Նախորդ կոալիցիայի մեջ իրական տարբերություն տեսնում եք Լյուդվիգ Գյուլնազարյանի և Դավիթ Սարգսյանի։ Տեսեք, սենց ասեմ, հա, ես սենց ասեմ, հա, ես իրոք իրանց հետ աշխատել եմ, ինչ իմաստով, ես մի քանի հարցերով դիմել եմ ու պատասխանը ստացել եմ դրական։ Ես իրանց մասին էլ չեմ կարա որևէ բան ասեմ, բայց ես ընդհանրապես չեմ սիրում, երբ որ մեկն է հաղթում։ Ես սիրում եմ, որ սենց բան ա լինում ու մեկը մեկին Այս ձևավորված կոալիցիայի աշխատանքից գոհ եք։ Կոնկրետ ես ասեցի գոհ եմ, որովհետև ինչքան որ դիմել եմ, ինչ հարցով որ դիմել եմ, արդյունքը տեսել եմ, դրական արդյունքը, բայց մեծ ինչ որ բաներով չէ, մեծ ինչ որ գործողություններով, մանր։ Ձեր համայնքում նախորդած 4 տարիներին ինչ որ աշխատանք արվել է։ Չեմ կարա ասել։ Սա ձեր տունն է։ Այո, էս մեր տունն է, ես այստեղ փոսալցում, չէ, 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 ես 70 տարեկան եմ, ստեղ ոչ մի բան չեղա, այս իմ պապայի փողով է արված։ Այսի։ Ես այս վերջի 30 տարում, այն 70 տարին չասեմ, 30 տարում ստեղ ոչինչ եղել, ուղղակի այս հատվածում բաներ կան, որ կանալն է, ջրատարը, այս այնա, իրանք կարողացան, մինչև այդ չէին կարողանում, ոչ մեկ ասում էր վատամարդ չեմ դառնա, բայց իրանք դառան վատամարդ բնակչության հետ, ու այդ հարցը լուծվեց։ Այն ինչ որ եղել այն եմ ասում։ Իսկ մեծ մասշտաբով չեմ կարող ասեմ ինչ է կատարվել մեր գյուղում։ Չգիտեմ, ոչ լավը կարամ ասեմ, որ լավ բան ա եղել, ոչ էլ վատը, որտեվ տենց այդքան չեմ շփվում էլի։ Լավ, շնորհակալ։ Հա։ Դուք էլ լավ եղեք, կուզեմ, որ ընտրվողը ավելի շատ հնարավորություններ ունենա ու ավելի շատ գործեր անի։ Հա։ Հաջողություն ձեզ, հաջողություն։